Ինչ բաց թողեցիք։ Բաց թողեցինք աղբոփ քուչիկները քաղաքապետի նկարով, մի փոքր նաև աղբը փաթաթված, ուղարկեցինք Երևանի քաղաքապետին Հայկ Մարությանին նվեր, որպեսզի նա հասկանա, որ լինելով Հայաստանի Հանրապետության համայնք հայության մայրաքաղաքի քաղաքապետը, ինքը պարտավոր է ապահովել Երևան համայնքի մաքրությունը։ Եվ նորից այսօր էլ վերել ենք Երևանի վարչական շրջանի աղբադույները, աղբի տոկրակները, եւ նվիրում ենք, հանձնում ենք իրեն, որպեսզի այս աղբատոպրակը հանձնում ենք Երևան համայնքի քաղաքապետին, որպեսզի նա հասկանա, որ պետք է մաքրի Երևան համայնքը, ոստիկանները Աղբը ես հանձնել եմ Երևանի քաղաքապետին։ Բաժնի ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելու համար։ Դուք եւս։ Որովհետեւ դուք արծայի մաս։ Ձեր պահանջը չկատարելու համար Բերմանա կենտրոնակում երկու քաղաքացի որ տեղ տեղափոխում։ Ես ոստիկանության կենտրոնական բաժին ես Ну, это, пожалуй, это, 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 это,